Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու։ Խոսելու ենք այն փոփոխությունների մասին, որը տեղի կունենա, եթե մենք մեկ շաբաթ չուտենք շաքար։ Խոսքը պարզ շաքարների մասին է, այսինքն ովքեր որ հետևում են ինձ, կիմանան, որ պարզ շաքարները դրանք են ածխաջրերն են, որոնք որ շատ արագ, հենց նույնիսկ բերանի խորոչից էլ քայքայվում են, վերածվում գլյուկոզայի, որը շատ արագ ներծծվում է արյան մեջ ու բարձրացնում ինսուլինի մակարդակը։ Ահա այդ շաքարները, այդ ածխաջրերը կոչվում են պարզ ածխաջրեր։ Իսկ մինչև բուն փոփոխություններին անցնելը, ես ձեզ մի բան եմ խնդրում։ Հավանեք հոլովակը իմ, լավ։ Ես ոչ մի հոլովակում չեմ ասում, բայց վերջերս նկատել եմ, որ այդ հավանումների, այսինքն հավանումների բացակայության պատճառով YouTube-ը իմ հոլովակները այդքան էլ շատ չի սիրում։ Այնպես որ հավանեք, որովհետև դա համարժեք է ձեր անխոս ու անվճար շնորհակալությանը իմ մեծ աշխատանքի դիմաց։ Դե, սպասում եմ, հավանեք, հավանեք, ապրեք, անցանք առաջ։ Հիմա, եթե մենք մեկ շաբաթ հրաժարվենք շաքարներից, միջալոց վերջում կթվարկեմ, թե կոնկրետ որ մթերքների մասին է խոսքը, հա, ինչ տեղի կունենա։ Ամենաառաջին բանը, որ տեղի կունենա, դա հենց կախվածությունը, որը կար քաղցրի նկատմամբ, կվերանա։ Ճիշտ է, մենք առաջի 3 օրը կունենանք այսպես մի գուցե մի քիչ թուլություն, որովհետև այսպես օրգանիզմը կարծես թե վերափոխվում է, հա, փոխանակությունը, նյութափոխանակությունը մի քիչ վերաձևավորվում է, որովհետև ածխաջրերը պարզ իջնում է քանակությունը, եւ օրգանիզմը ոնց որ ստիպված է այդ ածխաջուրը ուրիշ ճանապարհով ստանալ ու ճարպելի միջոցով, հա, այդ պատճառով առաջին 3 օրը կարող է մի քիչ նեղված լինենք, ինչ որ բան մեզ պակաս թվա, մի գուցե թուլություն ունենանք, բայց 3 օրից հետո բոլորովին փոխվում են զգացողությունները եւ ցանկությունները, հակառակը չեք ունենում այլևս նման ձգվածություն դեպի քաղցրակերություն։ Իմիջիայլոց հաջորդ հոլովակը լինելու է հենց քաղցրակերության մասին, այնպես որ հետևեք, հետևեք։ Հաջորդ բանը, ինչ տեղի կունենա, հարգելի սկիչնի սովածության զգացումը, եթե մենք հրաժարվենք պարզ շաքարներից, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մեր օրգանիզմում ինսուլինը այդքան էլ մշտապես բարձր չի, ինքը ադեկվատ նորմալ թվերի վրա է, որի պատճառով ախորժակը եւս ադեկվատ է։ Ինչու? Որովհետեւ ախորժակը պայմանավորող հորմոններից ամենակարևորը ինսուլինն է, հա, եւ եթե մենք այդպես ամպլիտուդաներ չենք ունենում բարձրացման իջացման ինսուլինի, հետեւաբար ախորժակը մնում է ստաբիլ, սովածանում ենք այն ժամանակ, երբ մեր ուտելու ժամը գալիս է, հա։ Իսկ եթե մենք շատ ենք հաճախ են քաղցր ուտում, ինսուլինային պիկ է առաջանում, որը իր հետ բերում է էլ ավելի շատ ախորժակ ու հենց քաղցրի նկատմամբ, այնպես որ ովքեր ուզում են քաշի իջեցնեն, անպայման հաշվի առնեն այս գործոնը։ Հաջորդը, ինչ տեղի կունենա, շատ կարևոր բացիելիներս, կիչնի քաշը, ինչ ճանապարով։ Նախ այն ճանապարով, առաջի մեկ շաբաթը, ես նույնիսկ ունեմ նման հոլովակ, առաջի մեկ շաբաթը նույնիսկ մենք կարող ենք կորցնել քաշի վականի շատ տոկոս, երևի 3-4%, ինչու, որովհետև այն հեղուկը, որը պահում է ածխաջուրը մեր օրգանիզմում, բավականին մեծ է։ 1 գրամ ածխաջուրը, գլյուկոզան, իր հետ կապում է 1 միլիլիտր ջուր։ Եվ եթե մենք 1 շաբաթով հրաժարվենք ածխաջրից, պարզ ածխաջրերից, մեր օրգանիզմից կգնա ավելորդ հեղուկը։ Դուք չեք էլ պատկերացնի, ինչքան հաճախ կգնաք պետքարան եւ որքան հեղուկ եք ուտակվել մեր օրգանիզմում այդ ածխաջրերի պատճառով։ Այդ մեկ պատճառով քաշը կիչնի։ Էլ չեմ ասում, որ գլյուկոզան երբ որ իջնում է, իջնում է նաև ինսուլինը, հետևաբար օրգանիզմի կատաբոլիկ ռեակցիաները ուժեղանում են, այսինքն քայքայող, հա, որի պատճառով նաև քայքայվում է ճարպը։ Եվ իհարկե ճարպի քայքայումը այդքան շատ վաղ չի գալիս, բայց այն մի շաբաթ հետո արդեն այդ պրոցեսը ոնց որ sense գործի ադրվում ճարպերի քայքայման, հա։ Այդ պատճառով հարգելիներս, ովքեր որ ուզում են քաշի չեսնեն, անպայման պարշակարներից հրաժարվում ենք, լավ։
ու մեկ շաբաթ հետո արդեն արդյունքը իսկ կերևա։ Եվ շատ կարևոր է այս կետի մեջ անպայման ասեմ լյարդի առողջական վիճակի մասին։ Ուրեմն լյարդը ինչ անում։ Լյարդը մաքրվում է հավելյալ ճարպերից, ճարպաթթուներից։ Ինչու՞, որովհետև եթե մենք երկար ժամանակ շատ մեծ քանակությամբ քաղցրենք կերել, հա, շատ պարզ ածխաջրերը, ոչ միայն քաղցր, այլ ձևերը, պարզ ածխաջրեր ենք կերել, դա ազդում է մեր լյարդի վրա, այնտեղ կուտակվող ճարպաթթուները, այնտեղ նաև սինթեզ ու քայքայվող ճարպաթթուները չեն մաքրվում, այնքան շատ են, որ լյարդը չի հասցնում մաքրվել, այդ պատճառով մեկ շաբաթվա ընթացքում նույնիսկ կհասցնի որոշակի քանակությամբ մաքրվել լյարդը տարբեր ճարպաթթուներից, այդ թվում դուք նաև գոտկատեղի շրջանագծի իջեցում կնկատեք։ Այ շատ վաղուց էլ ունեմ նման հոլովակ, ես ունեմ առանձին հոլովակ, թե ինչ է, ինչ անել, եթե ինչի է հավասար, հա, որովայնային ճարպ, որովայնային ճարպը լյարդի համար հավասար է նրան, որ դուք լինեք ոչ ալկոհոլիկ, օրի ներողություն, ալկոհոլիկ, հա, դա կոչվում է լյարդի ոչ ալկոհոլային ճարպային հիվանդություն, այսինքն չկա ալկոհոլիզմ, բայց լյարդը այնպիսի փոփոխություններ է ապրում, որը բնորոշ է ալկոհոլիկներին, հա, այնպես որ քաքարը իջեցրեք, որպեսզի լյարդը մաքուր եւ հանգիստ պահեք սիրելիներս, լավ։ Հաջորդ կարևոր բանը, որ տեղի կունենա մեր օրգանիզմի հետ, սիրելիներս, դա առողջությունն է։ Այս ունեմ առանձին հոլովակ՝ քրոնիկ հոգնածություն, հա, մշտական հոգնածություն։ Այն մշտական հոգնածությունը կանցնի, եթե պարզ շաքարներից հրաժարվեք, այնտեղ էլ ես ձեզ անպայման խորհուրդ եմ տալիս, կետերից մեկը, որպեսզի պայքարենք մենք մշտական հոգնածության դեմ, պարզ շաքարները պետք է հանենք։ Հոգնածությունը կանցնի, երկրորդ կարևոր բանը այս կետի մեջ կոնկրետ, տրամադրությունը կկայունանա, այն լարվածությունը, ագրեսիվությունը, ինչ որ մի փոքր, հա, տխուր վիճակը, անհանգիստ վիճակը, երբ որ շաքարները մենք հանենք, պատկերացրեք, դա հուզական ոլորտի վրա էլ շատ դրական ձևով կանդրադառնա։ Այնպես որ եթե ուզում եք տրամադրությունը կարգավորել եւ միշտ լինել էներգիայով լեցուն, հրաժարվեք պարզ շաքարներից։ Գոնե մեկ շաբաթ, այ մեկ շաբաթ հետո արդեն իսկ կնկատեք։ Շատ կարևոր բան, հարգելիներս, եթե մենք հրաժարվենք շաքարից, ինչ կտեղի կունենա։ Կիչնի ռիսկը շաքարային դիաբետ ունենալու։ Ինչու՞, շատ լավ գիտեք, որ մեծ քանակությամբ շաքարներ ուտելը դա բարձրացնում է շաքարային դիաբետ երկրորդ տիպի ռիսկը առաջանալու։ Ինչու՞, որովհետև երկարատև այդպես արյան մեջ մեծ քանակությամբ շաքարի առկայության դեպքում ինսուլինի նկատմամբ եւ գլյուկոզայի նկատմամբ բջիջների զգայունությունը իջնում է, որը արդեն իսկ կոչվում է ինսուլինոռեզիստենտականություն, որի հաջորդ փուլը շաքարային դիաբետն է, որը ես շատ լավ հիշում եմ իմ էնդոկրինոլոգիայի դասախոսի խոսքերը, ասենց մխվել է հիշողությանս մեջ, ով ասում էր. շաքարային դիաբետը դա այնպիսի հիվանդություն է, որի դեպքում կարծես թե մարդուն բութ դանակով երկար ու դանդաղ այսպես վնասես, հա, այնպես որ ներես է թեթև վերաբերվում, որ դե լավ, դե շաքարը հիմա շաքարային դիաբետա, դե լավ, ով չունի շաքար, որ բան, հա, ինքը շատ ոնց որ դարի խնդիրներից մեկն է, հա, ոչ ինֆեկցիոն հիվանդություններից ամենահաճախ հանդիպողներից է, բայց դա չի նշանակում, որ մենք իրան պետքա թեթև վերաբերվենք, որտեղ շաքարային դիաբետը օրգանիզմի բոլոր օրգան համակարգերի հիպոքսիա առաջացնում։ Այն պացիենտները, ովքեր արդեն ունեն, ես կխնդրեմ կանոնավոր խմել դեղորայք, անպայման հետևել սննդակարգին, բժշկի խորհուրդներին։ Իսկ նրանք, ովքեր չունեն շաքարային դիաբետ, շատ ուրախ եմ ձեզ համար, անպայման կանխարգելեք, որովհետև 40-ից հետո բոլոր ժառանգական նախատրամադրված խնդիրները գլուխ են բարձրացնում, մանավանդ եթե մի քիչ կենսակերպում, մի քիչից էլ շատ կենսակերպում վատ փոփոխություններ ենք անում, հա, վատ սովորություններ ունենք եւ այլն։ Հաջորդ կարևոր կետը հարգելնես, ինչ տեղի կունենա, տեղի կունենա այն, որ մենք կկանխարգելենք սիրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկը եւ սիրտանոթային պատահարները։ Իսկ ինչ է նշանակում պատահար սիրտանոթային, նշանակում է գլխուղեղի ինսուլտ, սրտամկանի ինֆարկտ եւ սրտային հանկարծահաս մահ։ Ինչը այսօրվա դրությամբ աշխարհում ամենաառաջի տեղն է զբաղացնում մահացության, պատկերացնում եք, այսինքն
մահացած մարդկանց մոտավորապես մինչև 50%-ը սրտանային պատահարներից է ցավոք սրտի մահացել ու այդ պատճառով սիրելիներես մենք պետքա հնարավորինս այս ռիսկը հեռացնենք այնքան մինչև որ ինքը չլինի այնքան հեռու լինի որ մեր տեսադաշտից ընդհանրապես տեսադաշտում չլինի եւ շատ կարեւոր մի բան է սրտանային հիվանդությունների կանխարգելման Կետի ներքո ասեմ, որ ճնշումը կկարգավորվի այն մարդիկ, ովքեր որ նույնիսկ դեղորայք են խմում զարկերակային ճնշումը իջեցնող, հա, իրենք էլ կնկատեն, որ մեկ շաբաթ հետո նույնիսկ արդեն մի փոքր իջնում է զարկերակային ճնշումը նախորդի համեմատ, չնայած որ դուք դեղորայքում առանձնապես փոփոխություններ չեք արել։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ դեռ չեն սկսել խմել զարկերակային գերճնշման դեղորայք, բայց ունեն նախագերճնշում, այսինքն 120-ից մինչև 140 սիստոլիկ ճնշում այդ որ ասում է վերևի ճնշումը, հա, այ իրանց մոտ ճնշումը լիարժեք կկարգավորվի շաքարներին հրաժարվելու դեպքում։ Այդ թվում պարզ շաքարները հենց գլյուկոզան վնասում է անոթի պատը, որը որ բարձրացնում է աթերոսկլերոզի զարգացման հավանականությունը եւ իրանից առաջացող բազմաթիվ խնդիրները, բացի ինսուլտն ու ինֆարկտը, հա։ Եվ որ շատ կարևոր է, ես կետի ներքո էլ ասեմ, որ պարզ շաքարներ մեծ քանակությամբ ուտելը բարձրացնում է վատ խոլեստերինի, հիշում եք, չէ՞, ցածրխտության լիպոպրոտեինների քանակությունը արյան մեջ, ինչը որ ավելի է ծանրացնում, ավելի է բարձրացնում սրտանոթային հիվանդությունների առաջացման ռիսկը հարգելիներս եւ պատահարի ռիսկը։ Այնպես որ ովքեր որ ուզում են կարգավորել նաեւ խոլեստերինի մակարդակը, անպայման հրաժարվեք պարզ շաքարներից։ Հաջորդ կարևոր բանը, ինչ տեղի կունենա, արդեն իսկ մեկ շաբաթ, շատ ավելի լավ կլինի նույնիսկ երկու շաբաթ, նույնիսկ մեկ ամիս հետո իդեալական, դուք կտեսնեք, որ մաքրվում է մաշկը։ Այն մարդիկ, ովքեր ունեն ակնեներ, շաքարից հրաժարվելու դեպքում, ձեր ակնեները պարզապես կանհայտանան։ Ինչու, որովհետև գլյուկոզայի մեծ քանակությունը մշտապես արյան մեջ, անուղակի այնտեղ մի քանի հորմոնների վրա ազդելու հետևանքով, անուղակի ձևով տիպում է գեր աշխատել մեր մաշկի ճարպային գեղցերին, որը որ բնականաբար իր հետ բերում է այդ պրոբլեմը, ինչը որ նշեցի։ Այդ թվում նաև պիգմենտացիան, պատկերացեք, որտեղ ինսուլինի բարձր քանակությունը իր հետ բերում ադրենոկորտիկոտրոպ հորմոնի, գշտամբոն եղավ մի խոսքով, իր հետ բերում այդ հորմոնի բարձրացմանը, որը որ նաև առաջացնում է մաշկի պիգմենտացիա։ Այնպես որ հրաժարվեք պարշակարներից եւ կունենաք առողջ մաշկ։ Հաջորդ կարևոր բանն է, ելնելով, ովքեր ունեն քնի պրոբլեմ, եւս բավականին դրական կազմի շաքարից հրաժարվել, արդեն իսկ երկու շաբաթ հետո կնկատեք, որ եթե հրաժարվել եք շաքարից, քունը ավելի խորն է, ավելի հագեցնող, արթնանում եք ավելի առույգ, ավելի հանգստացած։ Այնպես որ հաշվի առեք նաեւ այս կետը։ Հաջորդ կարևոր փոփոխությունը, ինչ տեղի կունենա, կվերանա բերանից տհաճ հոտը։ Ինչու՞, որովհետեւ պարզ շաքարները սնում են բերանի խորոչի վատ միկրոֆլորան, վատը ճակերտների մեջ, այսինքն շատ բժշկական տերմիններ չեմ օգտագործի, որի պատճառով իրենք իրենց կենսագործնության արդյունքում արտադրում են այնպիսի նյութեր, որոնք առաջացնում են բերանից տհաճ հոտ։ Այնպես որ արդյունքներս էս կետը եւս հաշվի առեք այն մարդիկ, ովքեր որ նմանատիպ խնդիրներ ունեն։ Հաջորդ կարևոր կետը հարգելիներս, շատ-շատ հետազոտություններ կան, որի արդյունքում պարզվել է, որ քիչ ածխաջուր ուտելու դեպքում, հատկապես պարզ ածխաջուր քիչ ուտելու դեպքում, իջնում է քաղցկեղի առաջացման ռիսկը, եւ հատկապես այն մարդիկ, ովքեր արդեն ունեն քաղցկեղային որևէ հիվանդություն, իրենց մոտ այդ քաղցկեղի աճը կանգնում է, նույնիսկ հետ է զարգանում, հա։ Այնպես որ հաշվի առեք, այս կետը շատ-շատ կարևոր, էլի դարի կարևորագույն խնդիրներից է։ Ինչու է այդպես լինում, որովհետև գլյուկոզան անմիջապես սնում է այդ քաղցկեղային, ինչ ասեմ, գոյացությունը, նոյացությունը, հյուսվածքը, ոչ մի դեպքում չի կարելի հյուսվածք ասել, քաղցկեղային գոյացությունը սնում է, որի պատճառով ինքը ավելի այսպես մեծանում է։ Ու հաջորդ կարևոր գործոնը այն է, որ հենց ինսուլինը, որ շատ էր սինթեզվում, շատ էր արտադրվում ենթաստամոքսային գեղձի կողմից, եւս միշտ բարձր է, ու ինսուլինը, քանի որ անաբոլիկ հորմոն է, այդ թվում նաեւ ինքը ինտենսիվ մասնակցում է բջիջների պրոլիֆերացիան, այսինքն բջիջները արագ եւ հաճախ են կիսվում, որի պատճառով եւս մեկ գործոն, թե ինչու է քաղցկեղը ավելի ինտենսիվ
զարգանում, հա, այդ քաղցկեղային այդ նորագույնացությունը։ Այնպես որ այս խնդիր ունեցողները հարգելիներս եւս հաշվի առնեն այս կետը։ Վերջին կարևոր բանը, էլի այնտեղ լիքը փոփոխություններ կարողակի կարևորագույններն եմ ես դուրս բերել, շատ կարևոր մի բան սիրելիներս, շատ լավանում է համային զգացողությունները, որովհետև եթե մենք մշտապես հաճախ ենք ուտում քաղցր, ինքը մեր համային ռեցեպտորները մյուս համերի նկատմամբ այսպես ընկճում է, ու երբ որ մենք հրաժարվում ենք որոշ ժամանակ քաղցրից, մենք ավելի լավ ենք զգում սնունդի համ, ավելի հաճույք ենք ստանում սնունդը ուտելուց, հա, եւ հաշվի առեք նաեւ այս գործոնը։ Հիմա ես ձեզ ասեմ, որ մթերքներն են հիմնականում, իհարկե բոլորը բացառապես թվարկել չեմ կարող, բայց ամենահաճախ են օգտագործվելիքները, որ մթերքներն են, որ պարունակում են պարզ շաքարներ ու թաքնված պարզ շաքարներ։ Նախ մենք պետք է հրաժարվենք սիրելիներս սպիտակ հացից, այն որ ասում են առաջի սորտի հաց, առանց թեփի հաց։ Մենք պետք է հացը փոխարինենք ամբողջահատիկի հացով, կլինի ծորենի, կլինի տարեկանի, կլինի խառը, հա։ Շատ կարևոր է հրաժարվել մակարոնեղենից, որը եւս, եթե պատրաստված չէ ամբողջահատիկի ալյուրից, այսինքն հեռացված է իր թեփը ու այդ ալյուրից նոր պատրաստված են մակարոնեղեն, հրաժարվում ենք։ Հրաժարվում ենք մսա մթերքներից, այն երշիկեղեններից, նրբերշիկեղենց մեջ էլ լիքը քանակությամբ, մեծ քանակությամբ շաքարներ կան, այդ թվում լիքը ուրիշ վատբաներ, նիտրատներ եւ այլն, այլ կոնսերվանտներ։ Հրաժարվում ենք ինչից։ Հրաժարվում ենք բոլոր տեսակի հացաբուլկեղեններից, թխվածներից, շոկոլադիկներից։ Շոկոլադ կարող եք ուտել շատ բարձր կակաոյի պարունակությամբ, 95% կակաո պարունակությամբ շոկոլադներ միայն, դրանից ավելի ցածր խորը չեմ տա, արդեն մնացած հատվածը փոխարինվում է շաքարով։ Հրաժարվում ենք ֆաստ ֆուդերից, բոլոր տեսակներից, ինչու, որովհետև այնտեղ մեծ քանակությամբ շաքարներ են ավելացվել, որ այդ սոուսները, չգիտեմ ինչ համով բաներ եւ այլ, այդ ամեն ինչի մեջ շաքար կա։ Մի գնեք սիրելիները սոուսներ խանութներից հենց տարաներով, իրանց մեջ եւս բավական մեծ քանակությամբ շաքարներ կան, մայոնեզներ, կեչուպներ, ինչ որ տարբեր սիրոպներ, համային սոուսներ, սխտորի սոուս, չգիտեմ ինչի սոուս, ինչի սոուս չէ, չենք գնում, որովհետեւ իրանք եւս պատրաստված են տարբեր նյութերից, այդ թվում նաեւ շաքար կա իրա մեջ շատ, եւ նաեւ հա, ես շատ կարևոր է հարգենես հյութերից, այն հյութերը նույնիսկ որոնք որ գրված որոնց վրա գրված է 100% բնական, այ իրանք եւս անհրաժեշտ կարիք չկա խմելու, որովհետեւ իրանց մեջ եւս կա, ինչքան էլ բնական լինի շաքարը, պարունակությունը իրանց մեջ շատ է, այնպես որ հրաժարվում ենք բոլոր տեսակի հյութերից, հատկապես գազավորված այդ բոբո հյութերից, որը ես չեմ սիրում։ Ասեմ հարգելիներս, որ շատ անգամ շաքարը արտադրողները թաքցնում են, հենց չեն գրի պարզապես շաքար, սախար, շուգեր, հա, չեն գրում նման ձևով, կարող եք հանդիպել հետևյալ արտահայտությունները՝ գլյուկոզա, գլյուկոզայի սիրոպ, սախարոզա, մալտոզա, այլ ինչ տարբերակներ կար, հիդրոլիզացված օսլա, դեքստրոզա, հա, այս բոլորը իրենք պարզ շաքարներ են, այնպես որ եթե դուք կարդում եք, ասում եք, այս լավ, շաքար չկա այս մթերքի մեջ, գնեմ տանեմ տուն, չէ, այդպես չի, այս նյութերը իրենք թաքնված հենց շաքարի թաքնված անուններն են, իհարկե թաքնված չեն իրենց քիմիական անուններն են, այնուամենայնիվ պարտադիր չի, հա, մթերքի բաղադրության մեջ գրված լինի, որ հենց ինքը շաքար է պարունակում։ Ես ես հորդորում եմ մթերքը գնելուց անպայման բաղադրությունը կարդալ։ Ես չեմ ասում եկեք գերաժեքային մտքով տարապենք, հենց ընկնենք այդ ամեն ինչի հետևից, մնացած ամեն ինչ մոռանանք, չէ, բայց եկեք սիրենք մեզ եւ ընդունենք այն ինչը, որ օգտակար է, հաշվի առնենք մթերքների բաղադրությունը եւ որպեսզի լինենք առողջ։ Իսկ բոլորին մաղթում եմ առողջություն, անպայման հավանեք հոլովակը, խնդրում եմ։ Եվ մի շատ կարևոր բան եմ ուզում ասեմ հարգելիներս, շուտով ես արդեն կազմել եմ սննդակարգեր տարբեր հիվանդությունների դեպքում, այդ թվում քաշի չեցման սննդակարգ, եւ շուտով լինելու է
տեսնենք, որ հարթակով կներկայացնեմ այն, այնպես որ հետևեք, ովքեր որ հետաքրքրված են առողջ ծննդակարգերով, անպայման հետևեք, լինելու է։ Իսկ բոլորին մաղթում եմ առողջություն, լավ եղեք, տեսություն։